Հայաստանի Հանրապետության ազգային վիճակագրական կոմիտեի տվյալներով երկրի սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը 2019 թվականին կազմել է 0.7%։ Ըստ կոմիտեի, թանկացել էր միրգը, բանջարեղենը, հացաբուլկեղենը, ձավարեղենը, ալկոհոլային խմիչքներն ու ծխախոտը։ Էժանացել էր միայն ձկնամթերքը, շաքարավազն ու մսամթերքը։ 168-ի հարցմանը պատասխանած քաղաքացիների մեծ մասը ոչ գնաճն է նկատել, ոչ գնանկումը։ Որոշ բաներ կարող է լինել։ Մենք ուշադրություն չեմ էլ դարձրել։ Մարդկանց գրպաններին պետք է նայես։ Ում գրպանը մի քիչ թույլ է, ասում են թանկացել, ում գրպանը շատ է, ասում են նորմալ է։ Չգիտեմ։ Հասարակ վերջին 1-2 տարվա ընթացքում ահագին փոփոխություն է եղել, ահագին փոփոխություն։ Դեպի դրական թե բացասական։ Դե դրական, այս բացասական չեմ նայել։ Ոսած չեմ նկատել, առևտուր ամուսին սա զբաղվում, բայց այտենց որ ասում շատ թանկացումներ։ Իսկ ժանացում։ Էժանացում էլ չի եղել, այս թանկացումն էլ կարող է շատ աննշան երև այլ է դա։ Այսինքն նախորդ տարիների համեմատած։ Իսկ հասարակ տնտեսական վիճակն ինչպիսին է, փոփոխություն կյանքում ապրելակերպում նկատել եք վերջում։ Գիտեք ինչ, փոփոխություններ միանգամից ոչ մի բանում, միանգամից ոչ մի բան չի լինում։ Մի քիչ համբերություն ապետ, որ հասկանանք էլի, թե չէ չգիտեմ ոնց բացատրեմ։ Ոչ մի բան միանգամից չի լինում, աստիճանաբար։ Պետք է հույս ունենանք, հավատ ունենանք, ամեն ինչ լավ կլինի, ես հույսով սպասում եմ։ Խանութներում գին չեմ նայում, որովհետև իրանք ամեն օր փոխվում են, ես իմ ուղեղը չեմ ծանրաբեռնում։ Ինչ-որ չափով եղել է թանկացում, միսը։ Միսը թանկացել է։ Ինչ-որ չափով, հա։ Իսկ առհասարակ միրգ բանջարեղեն էս մասը։ Միրգ բանջարեղեն ոչ թանկացել են։ Ամանորին միշտ նման բաներ լինում են, էլի, այտենց։ Իսկ տնտեսական վիճակն առհասարակ ինչպիսին է 2018 թվականի ապրիլ մայիսյան դեպքերից հետո, փոփոխություն տեսնում եք ձեր կյանքում։ Տնտեսական կյանքի փոփոխություն կա, իհարկե կա։ Այդ բանից հետո Փաշինյանի ներստելուց հետո կյանքի փոփոխություն կա։ Դեպի դրական։ Դեպի լավ, այո, անպայման դեպի դրական։ Օրինակ ինչ-որ շատ ավելի տենց ազդեցիկ են երևելու։ Դե ինչ-որ չենք կարող պատկերացնել մինչև Փաշինյանի նստելը, որ տենց բաներ կարող են տեղի ունենալ, հիմա տեղի են ունենում։ Թեկուզ որ առաջի դեմքերին իրանց մեղքերի համար դատապարտել է, շատ բաներ է փոխվել ու շատ դեպի դրական։ Դուք շուկաներում նման թանկացում կամ նշանացում տեսել եք։ Անկեղծ որ ասեմ, չեմ նկատել։ Կոնկրետ այս 2-3 օր առաջ էլ, 3 էլ անհրաժեշտ ինչ-որ բաներ պետք է եղել գնումներ եմ կատարել, չեմ տեսել նման բան։ Իսկ համանորյա գնումներ կատարելիս այդ ժամանակ թանկացում կամ էժանացում կար։ Ամանորյա գնումների ժամանակ պատկերացրեք, ավելի շատ էժանացումներ կար, քան թե թանկացումներ։ Օրինակ որով։ Ոյ, մրգերի մեջ, օրինակ լոլիկը, հայկական, ամեն ինչ կարելի ասել։ Չգիտեմ, ես կոնկրետ միշտ ես ինքս եմ զբաղվում ու գոհ եմ եղել։ Ասում էին միսը բավական նշանացել է, ճիշտ է։ Ասում էին, հա, ինքս էլ եմ նկատել, որ ասենք բնակելի շենքերի թաղամասերում նման վայրերում են հանատներն էլ էին վաճառում, ու ցանկալի չի այդ տեղերից գնել միսը, բայց խանութներում նորմալ գներ էր։ Հասանելի իմ կարծիքով, բոլորի համար էլ հասանելի։ Ես արել եմ մի անգամվա ուտելու, որի պատճառով չեմ ուզեցել տրամադրությունս գցել, թանկացել է թե չէ, արել եմ քիչ, իհարկե դա իմ վրա բավականի թանկ է նստել։ Իսկ առհասարակ շուկայում թանկացում կամ էժանացում նկատում եք, թեկուզ այդ փոքր գնումներն անելիս։ Մի քիչ է։ Որ մրգերը կամ որ ապրանքներն էին, որ թանկացել կամ էժանացել են։ Որ մրգերը։ Մենք Մերգելյանի մոտ, մետրոյի մոտ ենք ապրում, Մերգելյանի շուկայից ենք օգտվում։ Մենք ընտրում ենք այս ինժեներ ժուռնալիստ եմ ես։ Ես ընտրում եմ այն ժամանակը, որը էժան է, այսինքն երեկոյան ժամին եմ գնում և առնում եմ քիչ քանակությամբ, հարմարվում եմ տեղի վատ պայմանների։ Դե այդքան շատ բան չի կարևոր, մտածենք թանկեր թե էժան, մեր կարողությունների չափով։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե համեմատենք օրինակ դեկտեմբերը նոյեմբերի հետ կամ նախորդ տարվա դեկտեմբերի հետ, տարբերություն կար։ Տարբերություն կար, այո։ Որ մի բանջարեղենների մասին։ Բանաններ լավ էժանացել նախորդ տարվա համեմատ, կարծեմ նախորդ տարի էլ իհարկե էժան։
այնտեղ խնձորն էլ այս տարի լավ էր։ Մենք որ էժան ենք առը, չգիտեմ, առից ընդրամով։ Իսկ ապեսին էլ էր լավ նարինջը, էտ էլ էր էժան։ Իսկ կատնամը թերքը, թանկ է էժան է, ձուն օրինակ կատ։ Ձուն մենք էժան կարողանում ենք առնել խանութներից, լինում է 40 դրամ, 44 դրամ, 50 դրամ, դե ավելի բարձրել կա, դե մենք նայում ենք յուրաքանչյուրս մեր կարողությունների չափով։ Ճիշտն ասեմ, ես չեմ դժգոհում, վատ չէր, իմ համար շատ լավ էր, կարամ ասեմ, իրոք։ Չեմ ասում, ես եմ ինչ մեզ ֆինանսապես ապահոված եմ, բայց բոլոր դեպքերում լավ էր։ Նախորդ տարիներին մենք չենք կարողանում ավելի շատ բան գնել կամ առնել այն, ինչը մեր երեխեքը ուզում էին թողները։ Այս տարի վատ չէր։ Չեմ ասում, տոնաներով ենք առել, բայց առել ենք այն, ինչը որ անհրաժեշտ էր, որքան որ անհրաժեշտ էր։ Այս տարի լավ էր, Նիկոլ Փաշինյանը մեզ ճիշտ ուղու վրա բերեց, որ շատ ծախսեր չանենք։ Իրոք չանում է, հիմա ունենք սալատներ, որ փչացել է, արել է ինք ագահի նման, նախոր տարիների նման, դե լավ էր, մենք շատ գոհ ենք այս տարի, իրոք, հույս ունենք, որ ավելի լավ է լինելու։